Arakini kim ով կարող է գնել։ Նրա կինը գոհարներից շատ ավելի է։ Նրա վրա վստահ է իր ամուսու սիրտը։ Եվ ավարի կարիք չի լինի երբե։ Նա իր տանեցիների համար ծյունից չի վախենում, որովհետև ամբողջ ընտանիքը բրձյա կարմիր հանդերձներ է հագել։ Նրա լեզվի վրա բարություն կա, իսկ եթե բարություն կա, հարություն էլ կա։ Նա իր տան գործերն է հսկում և ծորության հաց չի ուտի։ Շատ աղջիկներ առաքինի են եղել, բայց ու նրանցից բոլորից առավել է։ Սուտ է վայելչությունը։ Եվ ունայ գեղեցկություն։ Այն կինը, որ երկյուղում է տիրոջից, կգովաբանվի։ Սիրելի կանայք, մայրեր և քույրեր, նորավորում ենք ձեզ այս գեղեցիկ տոնի արծիվ։ Դուք մեր կյանքի ուրախությունն եք։